ասում էինք Միացյալ Նահանգները մեծ ընդհանրապես երևացող տնտեսական շահեր այս տարածաշրջանում չունի, եւ մենք տեսնում ենք, որ սա ավելի շատ կապված է Իրանի սահմանի հետ։ Եւ Հայաստանի ընդամենը 26% այդ ծրագրում ուղղակի խոսուն վկայությունն էր այդ ամենի մասին։ Անցել է 8 ամիս, հիմա տրիպիցով է խոսում։ Ոչ ոք։ Այն կանխատեսումը, որը մենք ունեցել ենք, ամբողջությամբ իրականություն դարձավ, ցավոք։ Մեր առաջարկը հետևյալն էր. մեծացնենք այդ ծրագիրը, ներգրավենք երկրներ, որոնց նկատմամբ Իրանը ունի վստահություն, եւ այդ ծրագրի հետ մենք խնդիր չենք ունենալու։ Կամ ուղղակի այդ 42 կիլոմետրանոց հատվածը կառուցենք մենք մեր սեփական միջոցներով, այլ ոչ թե տրամադրենք այլ երկրի մեր ամենից մեծ տրանզիտային ներուժ ունեցող հողակտորը։